Գրաքննիչ Նիկոլ Փաշինյանը և Քաղաքացիական պայմանագիրը այժմ էլ դուրս են եկել երիտասարդ գրողների դեմ։ Պետական ֆինանսական աջակցությունից զրկել են Գրողների միության երիտասարդական գրական թերթին, որի անունն է «Գրեթերթ»։ Որևէ կասկած չկա, որ սա նրանք արել են, քանի որ այս գրական հանդեսի խմբագիրը՝ գրող Գուրգեն Խանջյանը, իր աջակցությունն է հայտնել Հայ Առաքելական եկեղեցուն, Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ին և անմեղ գերեվարված հոգևորականներին։ Կանգնենք Գրեթերթի կողքը, աջակցենք նրանց, դատապարտենք այս գրաքննությունը, անկախ նրանից՝ գրող ենք թե ոչ, արվեստագետ ենք թե արվեստագետ չենք։ Իսկ եթե ունենք որոշակի կարողություններ, հատկապես կոչս է գործարարներին, որպեսզի ֆինանսական աջակցություն տրամադրեն Գրեթերթին, որ նա շարունակի իր գործունեությունը, զարգացնի Հայաստանում գրականությունը և երիտասարդ գրողներին հարթակ տրամադրելուն։ Սա շատ կարևոր է երիտասարդ գրողների համար։ Մասնավորապես կարևոր էր նաև Քաղաքացիական պայմանագրից շատերի համար, Թագուհի Ղազարյանի, օրինակ։ Աջակցենք Գրեթերթին, դատապարտենք գրաքննությունը։